Հաջորդ տարվա համար նախատեսված 49% տնտեսական աճը իրատեսական է, որքան էլ դժվար լինի, միևնույն է, պետք է ձգտել ավելին։ Այս կարծիքին է ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը։ Ես հույս ունեմ, որ նախատեսվածից ավելի բարձր աճ ունենալու են։ 49%-ը նվազագույն նշաձողն է, որ սահմանել է կառավարությունը, ասում է Բաբկեն Թունյանը։ Թե նախատեսվածից որքանով բարձր կլինի տնտեսական աճը, Բաբկեն Թունյանն առայժմ չի ցանկանում թվեր հայտարարել։ Ինչքոս դա դժվար է, որովհետև ինչքան տվյալ տարում տնտեսությունը արագ է աճում, ցուցանիշը բարձրանում, բարձր աճի վրա բարձր աճ ապահովել է շատ ավելի դժվարանում։ Այն, որ դրա նախադրյալներն արդեն ակնհայտ են, փաստում են պաշտոնական տվյալները, վիճակագրական տվյալները թեև տարեվերջյան ամփոփիչ չեն, սակայն հունվար-նոյեմբեր ամիսներին 7.5% տնտեսական ակտիվության աճը գրանցվել։ Այս տարվա նոյեմբերը անցած տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած, ըստ վիճակագիրների, տնտեսական ակտիվության աճը կազմել է 11%, արտահանումը ևս զգալի ավելացել է։ Այս տարվա նոյեմբերին 25% ավելի շատ են կարտանել, քան անցած տարվա նոյեմբերին։ Իսկ ընդհանուր 11 ամիսների ընթացքում այս տարվա մոտավորապես 9%-ով ավելի շատ արտանում եղել, քան անցած տարի։ Վիճակագրական տվյալներում գյուղատնտեսության ցուցանիշների չլինելու պատճառն ըստ Բաբկեն Թունյանի վիճակագրության մեթոդաբանության փոփոխմամբ է պայմանավորված։ Վիճակագրության մեթոդաբանությունը փոխվել է տարվա սկզբից ու գյուղատնտեսության վիճակագրությունը ներկայացում է եռամսյակային կտրվածքով, այսինքն մենք ունենանք ընդհանուր տարվա վերջին ամփոփ պատկերը արդեն հունվարին հրապարակված։ Ամբողջ տարվա թվային պատկերը պարզ կլինի դեկտեմբերի ցուցանիշներն ամփոփելուց հետո, սակայն Բաբկեն Թունյանը վստահ է, տարին կփակվի տպավորիչ ցուցանիշներով։ Վահե Կոստանդյան, Շողիկ Գալստյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։